Привет, Жох! Это карта Hovhannes Tumanyan Cit. Գնացինք։ Կարող եք երբ երեխաներին, եթե ժամանակ չունեք կարդալու, կարող ձեր երեխաների դնել, ես կկարդամ։ Չգիտեմ հրախցես ինձ հայերը, չգիտեմ լավ երևում եմ, թե չէ։ Եթե սենց բարգեմ, հաստատ լավ կերևամ։ Բայց չէ, ժամանակ։ Գնացինք։ Cit. Լինում է, չի լինում։ Միկի։ Ներողություն, ես ես բան պետք ասա, ես այն քուրիկի հետ, որ այն չելենջը արեցինք, այն վիդեոյի նման չելենջը, որ արեցինք, քուրիկների չելենջը, որ արեցինք, դրա երկրորդ մասը, որ պոպիտով պետք անենք, չկարացանք անենք, նա գնաց, դրա հենց այդ օրը մնաց, դրա երեկոյան գնաց, ես այն բարի էի գնում, երկի էի թատերականի, շախմատին, այս ու շախմատ չէ նկարի, չէ հատքին, օպշը։ Ես մի հատ վիդյո կանեմ, որ ձեր համար սիրում նկարեմ, նկարել ու կգունավորեմ։ Հիմա կատեմ, Cit. Լինում է, չի լինում, մի Cit, մի անգամ էլ Cit-ի ոտը փշում, դես է թրչում, դեն է թրչում, տեսնում է մի պարա, փետի է մանգալի, թոնիրը վարի, հատ որ հաս թխին, ասում է, նանի ճան, նանի, ոտիս փոշ նահանի, թոնիրը դվարի, ես էլ գնամ պուջուջ անեմ, գլուղս պահեմ, բարոնը փոշը անում է թոնիրը վարում, Citը գնում է ետ կան, թե իմ փոշը էտ ետ ուրին, բարան ասում է, փոշը թոնիրն եմ գցել, Citը կանգնում է դե, իմ փոշը դուր թե չէ, դես թրչեմ, դես թրչեմ, լոսիկը տանեմ, դուր թրչեմ, բարավը մի լոշ է տանում, Citը լոշն առնում է թրչում, ներողություն, տեղը կորցրեցի, լոշ առնում է թրչում, գնում է տեսնում է մի հոբ, առանց կատ, առանց, ասկից պատրակից պատ, գնում է տեսնում է մի հոբի, անհավայ, առանց ես գիտեմ, անհած էր գրած կներ եք, անհած կատ է, կատն է ուտում, ասում եմ, հովի վաղպեր, կատ ինչու ես անհած ուտում, այս լոսը առ կատի մեզ պրտի կեր, ես էլ գնամ կուջուծ անեմ, կլուխ ստանում, կներ եք ձայնը, եթե եք մի քիչ էլ բանանում, Եսեք աղթեն կտրվետ, եսեք ինձ սիրին բաժակա, աղ պորս բաժակն է իմ էլ բանդի օբա, բակի լվալիան, բան է, դեղ է եխում էլ, ահը, գնացին, ձենս բաշրացավ, շահնակում ենք, հասել ենք եստեմ, գնում է, ետ է գալիս, թե լոշը ստուր, հովիմ նասում է, գիրամ, չէ ասում է, իմ լոշը տուր, թե չէ դես թրչեմ, դեն թրչեմ, կարնիկը, կարնիկը, արնեն դուր թրչեմ, հովիմը ճարհատած մի գարը տարում, արնում է թրչում,
Գնում է տեսնում է մի տեղ հարսանի քնարին։ Նսածու չունեն, որ մոթեն, ասում է։ Ինչ եք մոլորվել, այն գարն արեք, մորթեցեք, քեֆ արեք, ես էլ գնամ քուջու ճանեմ, գլուխս պահեմ։ Կներեք էլի, բակի ես կոկորտիս համար գանամ, որովհետև ես ասել եմ, չէ, որ ճիշտ է, ես 10 տարեկան եմ, որ փոքր երեխա եմ պարապասում այդտեղ։ Տանը էլի։ Տեղ ունեմ, ու պարապասում եմ, բակի որ իրենց խելոք չեմ պամսում, գոռում եմ, կոկորտիս համար գնացել եմ հիվանդանից։ Կներեք, ինձ հաստատ կներեք, ես սենց դեղքերով էլ, որ ես այս սենց ու այս չտվով շեմ, կներեք, ինձ հազար անգամ, որտեղ ենք, գնում են գալի, չէ պարավել այն պար, չէ պարել, ես էլ գնամ կջում ճանեմ, գնում ես պահեմ, գնում է ետ է գալի, թե իմ գարը տվեք, ասում են, Թելենք, գերել, որտեղ իստանք, սա կամում է, թե չէ իմ գարը տալիս եք տվենք, թե չէ դեր թրջեմ, դեր թրջեմ, հարսին արմն է դուր թրջեմ, ու հարսին արմնում է թրջում, գնում է գնում, տեսնում է մի աշում, մի ճամփով գնում է, ասում է, ասուղ աշպել, ասուղ աշպել, արես հարսին, պահի քեզ մոտ, ես էլ գնամ քուջը ճանեմ, գլուխս պահեմ, գնում է ետ գալի, ասուին առաջը կտրում, թե իմ հարսը ինձ տու, ասուր մասնում, հարսը գնաց իրենց տու, սա թե չի իմ, հարսը տուր թե չէ, դես թրչեմ, դեն թրչեմ, սազի կտարնեմ տուր, ասուղը սազը տարիս է իրեն, Սա զարնում է, չի լսվես չէ տենուս, ես էլ չեմ լսում, ող, աշկիս մեկ է կտերս, շուտխում է չես է, լավ ինչ կա շանուս է, արնեմ, սազի կտարնեմ, դուս թրջեմ, աշուղը սազը տանիս է իրեն, սազն արնում է, ուսը կչում, թրջում մի տեղնուս է, Սկսում է աճելու, ճտվտալով երկել, ճտվտալ ինչ է նշանակում, չկիտեմ։ Մեկրով, բերում, կներեք, շավնակենք, որ տեղերք ասել, հա։ Ճտվտալով երկել, գնացինք, հիմա երկն եմ երկում ծտին, ծնգլ մնգլ, պուշիկ տվի, լոշիկ արա, լոշիկ տվի, գարնիկ արա, գարնիկ տվի, հարսիկ արա, հարսիկ տվի, սազիկ արա, սազիկ արա, ասուկ տարա, ծնգլը մնգլը ծիվ, ծիվ, մին էլ հանկար, սազը վերկա, ճարտ Երկնքից էր ընկավ երեք խնձը, մեկը գրողին, մեկը պատմողին, մեկն է լսողին։ Ուրեմն սիրելի հետևորդներ, այսօր այսքան եմ, անպայման բաժանորդակցվեք իմ ալիքին, ծխվեք, գրեք, չգիտեմ ինչ ուրա եմ խնդում, էլի կոկորտը սկսվեք, մեկ Ներողություն, ուրեմն բաժանորդագրվեք իմ ալիքի, սխմեք զանգակը, որ պարտ չթողնեք իմ նոր վիդյոներ, այսօր այսքանը, կներեք, կներեք նողովորդ եղ պարտը, կներեք, ուրեմն, հաջորդին, հաջորդ վիդյոն կկարտամ Հովհաննես Թումանյանի անախտակլորը, կկարտամ անհաղթ ակլորը և անհաղթ ակլորից, որ կարտացի կասեմ, թե իմ չելենջ եմ մտացել իմ և եղբոր հետ։ Եղբոր այդ ես կտեսնեք չելենջի ժամանակը պակապ։